Fortuna ietem la atuțian ramă iesanit ca pețian în barevțes. Այսօր կայացավ համապետական երկրորդ շաբաթօրյակը, նախատեսվում էր փակել 50-ից ավելի աղբավայր։ Մաքուր Հայաստան ծրագրի համապետական շաբաթօրյակի շրջանակներում Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարությունում վաղ առավոտից Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարի առաջին տեղակալ Մաքուր Հայաստան գործողությունների ծրագրի միջգերատեսչական հանձնաժողովի նախագահ Վաչե Տերտերյանի գլխավորությամբ մեկնարկել են համապետական շաբաթօրյակի համակարգման աշխատանքները։ Համապետական շաբաթօրյակին մասնակցում են մարզերի և մայրաքաղաքի շուրջ 80,000 քաղաքացի։ Աշխատանքների կազմակերպման նպատակով ներգրավել են նաև 1342 մեքենա մեխանիզմներ։ Լոռու մարզում եւս աշխատանքները սկսվել են ժամը 9-ին, շաբաթօրյակի առաջին մասնակիցներից է եղել մարզի ղեկավարը, ով նախ աշխատակազմի հետ միասին մաքրել է Վանաձորի Սատնովայի անվան զբոսայգին, հետո նաև մարզկենտրոնում գտնվող աղբավայրեր այցելել ու հետևել ընթացքին։ Ես իմ սենյակը, իմ տունը, իմ բակը, իմ փողոցը, իմ քաղաքը, իմ Հայաստանը։ Մաքրությունը հայրենասիրություն է։ Հուլիսի 29-ին դուրս գանք բակ, միանանք համապետական շաբաթօրյակին ու դառնանք մեր երկրի մաքրության կարևոր մասնիկը։ Օրինակ դառնանք բոլորի և յուրաքանչյուրի համար։ Յուրաքանչյուրի ու բոլորի օրինակի համար համապետական շաբաթօրյակը վաղ առավոտից համախմբել էր լոռեթիներին։ Նախաձեռնությանը մասնակից լինելու օրինակով ու ցանկությամբ նաև մարզպետանի աշխատակազմը միացել համապետական այս նախաձեռնությանը՝ մարզպետ Արթուր Նալբանդյանի գլխավորությամբ։ Այս անգամ Վանաձորի Սայատնովայի անվան զբոսայգում են աշխատում բարեկարգում ու մաքրում մարզպետանի աշխատակազմը։ Արթուր Նալբանդյանն ասում է, կարևոր խնդիրներից է յուրաքանչյուր բնակչի մասնակիցը դարձնել այս շաբաթօրյակին։ Մաքուր պահել է ոչ միայն մեր բնակարաններում է պետք իրականացնել, այլ նաև ամբողջ մարզում, որովհետև մարզը բոլորի սեփականությունն է։ Եվ եթե մենք կարողանանք մարզին ներ սեփականատիրոջ աչքով, ես վստահ եմ, որ մենք մեր սեփական տարածքները, հատկապես հայերս, շատ ավելի մաքուր ենք պահում, քան ուրիշ տարածքներ։ Դրա համար պետք է գիտակցենք, որ սա բոլորիս սեփականությունն է և մեր սեփականությանը վերաբերվենք ավելի բարի աչքով։ Բարի աչքով նայելուն ուղղված ցանկությամբ այգին մաքրվում է աղբից, պոլիեթիլենային տոպրակներից, հանգստացողների վայելքների հետևանքներից ու նույնիսկ զատկած կենդանիներից։ Այգում բարեկարգվում է կանաչ խոտածածկ տարածքն ու այդվում են թփերն ու գեղեցիկ տեսքի բերվում վանաձորցիների սիրելի հանգստավայրը։ Շատ դրական են այս շաբաթօրյակները, բայց մեզանում պետք է բան փոխվի, ախր չի կարելի։ Մենք մեր ապրած տեղը, մեր բակը, մեր շքամուտքը, մեր փողոցը, մեր քաղաքը կեղտոտում ենք այն աստիճանի, որ հետո ինքներս ենք ամաչում քայլելուց գետնին նայել։ Ամենակարևորը նա է, որ մաքուր պահենք։ Մարզպետարանը միշտ էլ շատ ակտիվ այս բոլոր միջոցառումներին, դա գալիս է առաջի դեմքից, որովհետև ինքն է, պետք է գերանդիա ձեռքը վերցնում, պետք է ցախավինա վերցնում, պետք է փոցխա վերցնում և ախր պետք է դաս դառնա սա, թե ոչ։ Խնդրանք, ուղղակի խնդրանք, սկսած, նոր սկսած քայլող մեկ տարեկան երեխայից մինչև 90 տարեկան ծեր ունի, մի զլացեք կռանալ ու մի աղբի կտոր վերցնել, գցել աղբամանը, դա մյուսի համար դաս կդառնա։ Հիմա համապետականի մասին, թե ինչ է փոխվել առաջին շաբաթօրյակից, որն անցկացվեց 2 ամիս առաջ։ Մարզի ղեկավարը հստակ է պատասխանում, տարվել ու տարվում է մեծ աշխատանք։ Մեծ աշխատանք ոչ միայն վարչական ուժերի մասով, այլ նաև փորձել ենք աղբանության ավելի լուրջ ուշադրություն դարձնել և աղբանության վարձավճարների չափն էլ ենք մեծացրել։ Նաև նոր տնտեսվարողներ ենք ի հայտ բերել, ովքեր տարիների ընթացքում երբևիցե աղբանության վարձավճարներ չեն վճարել, բայց իհարկե աղբ առաջացրել են։ Մենք բոլորին փորձում ենք ստվերից անել, բերել ավելի օրինական դաշտ և բոլորը գրեթե գիտակցում են, որ այո, պետք է աղբի համար, աղբանության համար վճարել, որպեսզի կարողանանք ավելի որակյալ ծառայություն պահանջել։ Այս առումով, ինչ վերաբերվում է վարչական տուժերին,
apa aia varchakan tujere partadir en yev hamaykerin menk partadrel enk vorpesi irenk kirare. Աղթափողներին գտնելու ցանկությամբ մի քանի համայնքներում տեսախցիկներ են տեղադրվում, վարչական տուժերն էլ նրանց համար չեն ուշանակիրառվել։ Մաքուր ու բարեկարգ միջավայր ունենալու ուղղված ծրագիրը կյանքի կոչելու համար յուրաքանչյուրն իր օրինակով պետք է ցույց տա մաքուր Հայաստան, մաքուր մարզ, մաքուր Բաքու այգի ունենալու իր ցանկությունը։ Քիմ Գործանյանի այգին է Շարլազնավորի անվան մշակույթի պալատի հարակից տարածքը։ Այստեղ համայնքի ղեկավարը նշում է, որ գլխավոր կետում են ոչ միայն աղբավայրերի մաքրումը, նաև կանաչ վանաձորի կանաչ գոտի հյուրընկալ դարձնելու ցանկությունը։ Մամիկոն Ասլանյանի խոսքով մարդկային հիմնական ռեսուրսն ուղղվել է Վանաձորի կանաչ տարածքների մաքրման աշխատանքին։ Զբոսաշրջության շրջան է, ամառային շրջան է, և դրսից բավական հյուր կան, և ուզում ենք այգիները ու պուրակները որոշակի բարետես դարձնենք, իսկ հիմնական տեխնիկական միջոցներ ուղղվել ենք կիսատ թողած աղբավայրերի վերացման աշխատանքներին և նաև նոր ծագած որոշակիորեն խոշոր աղբավայրերի վերացման աշխատանքներին, հիմա նաև քաղաքի տարբեր հատվածներում տեխնիկական միջոցների կիրառմամբ իրականացվում են նաև այդ աղբավայրերից մաքրման աշխատանք։ Թեմայի մեջ նաև քաղաքապետ Ասլանյանը նշում է, որ քաղաքում աղբահանության որակը շեշտակիորեն բարձրացել է, հիմա էլ սանմաքրման որակը բարձրացնելու ուղղությամբ է աշխատում համայն քաղաքապետարանը։ Նախկինում 5-6 կազմակերպություն էր աղբահանությամբ ու սանմաքրմամբ զբաղվում, հիմա մեկ օպերատորի հետ ենք սկսել աշխատելը և նաև կազմակերպական ու քաղաքում աշխատուժի ռեսուրսների ճիշտ բաշխման խնդիր կա հիմա, աշխատում ենք այդ խնդիրները լուծենք, որ ունենանք ավելի մաքուր, ավելի բարետես ու կանաչ վանաձոր։ Պահպանության մասով էլ կիրառության մեջ է դրվել տուգանքների և թույլատրումների մասին նշումները, որոնք տեղադրված են եղել աղբավայրերի ու աղբանոցների տարածքներում։ Դրանք զգալիորեն իրենց նպատակին ծառայում են, բայց և այնպես բացառություններ էլ կան, սրանց ուղղությամբ էլ օգնության կգան տեսախցիկները։ Տեսախցիկների միջոցով վերահսկենք թեշկետերը, որպեսզի նաև մեր բոլոր համակարգախցիները կարողանան առցանց ռեժիմով տեսնել, թե որ անբարեխիղճ մեր քաղաքացիներն են չսահմանված վայրերում աղթափում և աղտոտում քաղաքը։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի, մարզպետի տեղակալ Մաքուր Հայաստան ծրագրի իրականացման նպատակով ստեղծված հանձնաժողովի նախագահ Հովհաննես Թադևոսյանի և մի շարք այլ պաշտոնատար անձանց ուղեկցությամբ եղավ մի քանի հասցեներում, հետևելով իրականացվող աշխատանքների ընթացքին։ Բոլոր համայնքները, պետական ու մասնավոր կառույցները մասնակցում են Մաքուր Հայաստանին ուղված նախաձեռնությանը։ Երկրորդ շաբաթօրյակը համապետական տարբերվում է նրանից, որ մաքրելուց հետո նորից ի հայտ են եկել որոշակի աղբավայրեր և մեր գույքագրման ընթացքում ևս մենք ինքներս արդեն հայտնաբերել ենք աղբավայրեր և այսօր այդ աղբավայրերի վերացման աշխատանքներով ենք զբաղվում։ 13,500 մարդ է մասնակցել այսօր շաբաթօրյակին։ Շատ հաճելի է նաև, որ քաղաքի և գյուղական համայնքներից նաև ժողովուրդը ինքնաբուխ դուրս է եկել նաև փողոց և իրենք իրենց շրջապատը մաքրում։ Վանաձորի քաղաքապետանի տնտեսության բնակֆոնդի ու համատիրությունները համակարգող բաժնի պետի ժամանակավոր պաշտոնակատարն էլ նշում է, որ վաղ առավոտից դուրս է բերվել 10 միավոր տեխնիկա ու քաղաքի մաքրության գործին անցնելու համար ստեղծվել են խմբեր։ Ամեն խմբի հետ համապատասխան տեխնիկայա դրվել, պատասխանատուները իրանց տեխնիկաները վերցրել են, բաժանվել են քաղաքի տարբեր թաղամասերում, ինչպես տեսնում եք, հիմա բազում թաղամասում ենք, այստեղ աշխատանքները ընթացքի մեջ են, քաղաքի տարբեր հատվածներում այս պահին նույնպես աշխատանքները նույն թափով ընթանում են, նախատեսված է եղել 10 միավոր տեխնիկա, 10 միավոր տեխնիկան էլ դուրս է բերվել։ Մաքուր Հայաստան ծրագրի երկրորդ համապետական շաբաթօրյակին հայտնաբերվել է նաև համայնքի տարածքում մի քանի նոր աղբավայրեր։ Մոտարապես 22-ից 25 փոքր աղբավայրեր, որոնք նախորդ շաբաթօրյակի ժամանակ չեն եղել, նաև ասեմ, որ նրանք նույն տեղերում չեն, այլ տեղերում են հիմա հայտնաբերվել։ Հիմա այդ աշխատանքները ընթանում են, արդեն իսկ 24 աղբատեղից 12-ը մաքրված է, ծածկված է հողով, վերացված է, աշխատանքները շարունակվում են, մինչև կարծում եմ օրվա վերջ, ամբողջը կվերջացնենք։ Համապետական շաբաթօրյակն ակտիվորեն շարունակվում է և հանձնաժողովն էլ շարունակում է ակտիվ արձանագրել նաև մաքրված ու վերացված աղբավայրերի հասցեներն ու թվերը, ի նպատակ մաքուր միջավայր ունենալուն։ Անահիտ Կարապետյան, Հարություն Գյոզելյան, Մոլորակ։ Տեղափոխվենք Ստեփանավան, այստեղ ևս մաքրման լայնածավալ աշխատանքներ են իրականացվել։ Ստեփանավանում աշխատանքներին հետևելու էր գնացել փողմարզպետ Տիգրան Բադոյանը։
Այսօր անցկացվեց Մաքուր Հայաստան ծրագրի երկրորդ փուլը համապետական երկրորդշաբաթօրյակի ընթացքում ակտիվ աշխատանքներ իրականացվեցին Ստեփանավանում։ Քաղաքը առավել մաքուր դարձնելու գաղափարը այնքան էր հոգեհազած Ստեփանավանցիներին, որ մաքրման աշխատանքները մեկնարկեցին նախատեսվածից 1 ժամ շուտ։ Շաբաթօրյակին մասնակցեցին 5 տասնյակից ավելի կառույցների ավելի քան 300 ներկայացուցիչ ու բազմաթիվ Ստեփանավանցիներ։ Ակտիվ աշխատանքներից հետո հավաքված ծախսը հեռացվել է կոմունալ տնտեսություն ընկերության միջոցով, որը շուրջ 10 աղբատար ավտոմեքենայով կուտակված ծախսը տեղափոխել է աղբավայրեր։ Վաղ առավոտից մեկնարկած շաբաթօրյակի ընթացքին հետևել է Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարակեչիչյանը։ Վերջինս այցելել է մաքրվող տարածքներ և տեղում ծանոթացել կատարվող աշխատանքներին, խնդիրների դեպքում էլ տվել համապատասխան հանձնարարականներ դրանք վերացնելու ուղղությամբ։ Աշխատանքների ընթացքին ծանոթացել է նաև Լոռու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը։ Կատարված աշխատանքների եւ ակտիվ մասնակցության համար Ստեփանավանի քաղաքապետանը շնորհակալություն է հայտնել Ստեփանավանցիներին եւ խոստացել է առաջիկա հրապարակել այն կառույցների անունները, որոնք չեն միացել մաքրման աշխատանքներին։ Պաչա Մատինյան, Ռոբերտ Գյուլզեդյան, Մոլորակ, Ստեփանավան։ Օրվա ավարտին Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում ստեղծված մարզային հանձնաժողովի նախագահ Հովհաննես Թաթևոսյանն ամփոփել է երկրորդ համապետական շաբաթօրյակի արդյունքները, տեղեկացրել, որ մարզում համապետական շաբաթօրյակին մասնակցել է ընդհանուր առմամբ 13500 մարդ, 125 միավոր տեխնիկա, 250 կազմակերպություն, մարզային, համայնքային կազմակերպություններ, նաև հանրապետական գործադիր մարմինների տարածքային ստորաբաժանումներ, կրթական, առողջապահական հաստատություններ։ Հանձնաժողովը նաև շնորհակալություն է հայտնել Ֆորտունա մարզային հեռուստաընկերությանը ակտիվ լուսաբանման համար։ Օրվա վերջում արդեն ամփոփվում է երկրորդ համապետական շաբաթօրյակի արդյունքները։ Մաքուր Հայաստան ծրագրի իրականացման նպատակով ստեղծված հանձնաժողովի նախագահ Հովհաննես Թաթևոսյանը թվերն է ներկայացնում լոռեթիների մասնակցության մասին ակտիվություն բնորոշելով։ Երկկողմությամբ մենք փաստեցինք, որ ունենք մոտավորապես 120 աղբավայր այս առաջին շաբաթօրյակից հետո, որոնց մի մասը նախորդ շաբաթօրյակից էր դուրս մնացել, մի մասը շաբաթօրյակից հետո ցավոք սրտի նորից աղբանոցներ էին վերածել, եւ օկտեմբերով առիթից կուզեմ նորից կոչանել մեր ազգագրականությունը, որպեսզի մաքուր պահենք մեր շրջապատը, մաքուր պահենք մեր քաղաքները, մեր գյուղերը, դրանով նաեւ իրենք խուսափեն հետագա ցուցակներից։ Մարզի բոլոր համայնքները մասնակցել են շաբաթօրյակին մարզկենտրոնում, մասնակցել է մոտ 8000 մարդ։ Ինչ վաբերում է աղբավայրերին, սկզբնական շրջանում հայտնաբերվել էր 22 աղբանոց, ուսումնասիրության արդյունքում իհայտ է եկել ևս 2-ը։ Վանաձոր համայնքը մասնավորապես 52 հովակներից ընդամենը մի քանի հովակ չեն մասնակցել, որոնք որ գտնվում են Արցախուրտի մեջ, արդեն իսկ վերացվել են համարյա բոլոր աղբանոցները։ Նույնը կարելի է ասել Ալավերտի համայնքի մասին, Տաշիր, Ստեփանավան և Սպիտակի մասին կարելի է ասել։ Մաքուր Հայաստան ծրագրի իրականացման նպատակով ստեղծված հանձնաժողովի նախագահ Հովհաննես Թաթևոսյանն ընդգծում է նաև, որ մարզը ակտիվորեն աշխատել է տարբեր տեղեկատվական հարթակներում և ստեղծված համակարգող հանձնաժողովների հետ, տարածելով ամենաթարմ տվյալները, որպեսզի կատարված աշխատանքը նաև օրինակ դառնա հետագայի համար։ Տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժինը շատ ակտիվ համագործակցում է այդ նաև տարածքային կառավարման և զարգացման նախարարության հետ և Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Կարապետյանի խորհրդական պարոն Տերտերյանի գրասենյակի հետ, ով անմիջապես զբաղվում է այս խնդիրներով։ Ուզեմ շնորհակալություն հայտնել մեր լրատվամիջոցներին, մասնավորապես Ֆորտունա հեռուստաընկերությանը և մեր մարզպետարանի տեղեկատվության հասարակության հետ կապերի բաժնին, բաժնի պետ պարոն Դոխոյանին, աշխատակից Աննա Գասպարյանին, ովքեր շատ օպերատիվ կերպով արձագանքեցին և կարողացանք այդ ամենը լուսաբանել։ Այսպիսով համապետական երկրորդ շաբաթօրյակը ևս ավարտված է, իսկ առհասարակ շաբաթօրյակները ոչ, թե մարզային, թե քաղաքային իշխանության ղեկավարները հորդորում են աղբը չնախատեսված վայրում թափելուց առաջ ևս մեկ անգամ մտածել. Արժե աղտոտել սիրելի բակը, փողոցը, քաղաքն ու մարզը։ Անետ Կապետյան, Հարություն Գյոզալյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում Գոհար Մովսիսյանը կպատմի բռնցքամարտի Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակրի հաջողության մասին։
Վանաձորի Բրնցքամարտի մանկապատանեկան մարզադպրոցում կրկնակի տոներ։ Բրնցքամարտի մարզիչ Գևորգ Կոստանյանը սաներով հպարտանալու միաժամանակ 2 առիթ ունի։ Հուլիսի 18-ից 25-ը Ռումինիայում կայացած Բրնցքամարտի Եվրոպայի առաջնությունից Վանաձորցի Բրնցքամարտի Գագիկ Խազարյանը վերադարձել է բրոնզե մեդալով։ Գագիկի մարզական կյանքում սա դեռևս ամենախոշոր նվաճումն է, որով սակայն պատանի մարզիկը հպարտանում, բայց չի բավարարվում։ 13-ամյա մարզիկը այս մարզաձևով զբաղվում է արդեն 7 տարի։ Մարզումները, սակայն, չեն խանգարում ուսման մեջ էլ առաջամարտիկ լինելուն։ Շատ լավ մասնակցեց, հաղթեց 2 մենամարտ, ընդ որում ռուս մարզիկին, որը շատ ուժեղ էր, և կիսաեզապիկ հակիչում պարտվեց ուկրաինացի մարզիկին, գրեթե անզիջում պայքարեր, շատ հավասար, ինձ թվում է հաջորդ տարին ինքը անպայման կփոխի մեդալի գույնը, ես գրեթե չեմ կասկածում։ Մինչ այս հաղթանակը ես ունեցել եմ տարբեր միջազգային և քաղաքային մրցաշարեր, որոնցում գրեթե ճանաչվել եմ հաղթող, և այս հաղթանակը ինձ մեծ նշանակություն ունեցավ, քանի որ ես ավելի ոգևորվեցի և կփորձեմ մյուս տարի ավելի բարձր մեդալ բերել իմ հայրենիքի համար։ Որպես կարծիքով Գագիկի համար հաջողելու գրավականը ուժի և մտքի համադրությունն է, բայց միայն սրանցով հաղթանակի չես հասնի, նաև համառություն է պետք, ասում է պատանի բրնցքամարտիկը։ Մեծ ոգևորությամբ ու նոր թափով կշարունակի մարզումները, մինչև որ հասնի իր ուզածին։ Գագիկը խոստումնալից մարզական ապագա ունի, համոզված է մարզիչ Կոստանյանը։ Շնորհակալությունս եմ ուզում հայտնել նաև մեր մարզադպրոցի տնօրենին, որը միշտ հետևողական է մեր աշխատանքներին, գրեթե ոչ մի բան չի խնայում, որովհետև մենք անընդհատ մասնակցում ենք մրցաշարերի, ինչպես գիտենք, դա էլ կախված է ֆինանսավորումից, կարելի ասել իր ձեռի եկածը միշտ անում է, որպեսզի մենք մասնակցենք մրցաշարերի և վերադառնանք տարբեր պարգևներով։ Քանի որ ես փոքրից էլ սիրել եմ այս սպորտաձևը և կարելի ասել ուզում եմ նմանվել ավելի ճանաչված բրնցքամարտիկների։ Այո, Արտուր Աբրահամն է։ Իսկ ահա հուլիսի 18-ից 23-ը Վանաձորցի բրնցքամարտիկները մասնակցել են Բաթումիում կայացած 2 ընկերական հանդիպման։ 7 բրնցքամարտիկները վերադարձել են ընդհանուր առմամբ 13 ոսկե 1 արծաթե մեդալներով։ Մարզչի խոսքով յուրաքանչյուր մրցումից հետո սաներն ավելի ինքնուրույն ու համարձակ են դառնում։ Նույնիսկ անազմարզիչի բրոնզը ավելի գովելի է, քան զմարզիչի հետ արծաթկան ոսկի։ Ներկաները նախ շնորհավորեցին մեդալակիր մարզիկներին, ապա բաժակ բարձրացրին, մաղթելով նորանոր հաղթանակներ։ Գոհար Մովսիսյան, Հարություն Գյոսալյան, Մոլորակ։ Մայլ Ազնամբյուղն այսքանով սպառված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, դուք հետևեք նաև եղանակային կանխատեսումներին Անի Անդրասյանի մեկնաբանությամբ։ Հաջողություն ձեզ։ Եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, Eva Dent ստոմատոլոգական կլինիկան, Plasma Electronics խանութ սրահը։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում հուլիսի 30-ից օգոստոսի 3-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան 3-ից 8 մետր վարկյան, օդի ջերմաստիճանը նեապես չի փոխվի։ Հանրապետությունում սպասվում է բարձր ջերմային ֆոն, Երևանում, Արարատյան դաշտում և Սյունիքի հովիտներում ցերեկը կանխատեսվում է մինչև 38-39 աստիճան տաքություն և բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Օդի միջին օական ջերմաստիճանն այդ օրերին բարձր կլինի նորմալից 4-ից 6 աստիճանով։ Այժմ եղանակը Լոռու մարզում, ըստ քաղաքների։ Դաշիրում կդիտվի 15-ից մինչև 26 աստիճան տաքություն։ Օրվա առաջին կեսը կլինի պայծառ, սակայն կեսօրից հետո կհայտնվեն ամպեր։ Ալավերդիում կգրանցվի գիշերը 20, ցերեկը 32 աստիճան տաքություն։ Այստեղ նույնպես արևային առավոտին կփոխարինի թեթև անպամատությամբ կեսօրը։ Սպիտակում ջերմաստիճանը կլինի 16-ից մինչև 28 աստիճան տաքություն։ Օրվա երկրորդ կեսից սպասվում է անպամատություն, որը կշարունակվի նաև երեկոյան։ Ստեփանավանում կգրանցվի գիշերը 14, ցերեկը 27 աստիճան տաքություն։ Առավոտյան արևը կուրախացնի իր պայծառությամբ, բայց կեսօրից հետո ժամանակ առ ժամանակ կծածկվի ամպերով։
Վանաձորում հուլիսի 30-ին կդիտվի 20-ից մինչև 30 աստիճան տաքություն։ Կեսօրից հետո երկնքում հավաքվող ամպերը կմնան մինչև ուշ երեկո, փոքրինչ հովացնելով արևի ջերմությունից։ Երևանում կանխատեսվում է 25-ից մինչև 38 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում դեռևս կպահպանվի արևային պայծառ եղանակը։ Բարի և հետաքրքիր հանգստյան օրեր, ցտեսություն։